Կարդալ գրքում կյանքը կյանքով վառվող աստղի և անհայտի խորհուրդներում կերտել ճամփան մեր տեսիլքի։ Քարթունքների սանձը արծաթ դնել հաստատ ջերմ ձեռքերով և հավատքիդ վշտով փրաթափ քշել քո ձին պտրակելով։ Ամեն մի վայրկյան մի գնացք է անցնում, հայտնի և անհայտ հուշի վայրերում։ Սուրում է ռավառ շոգեմեքենան և մենք լուռ կանգնած առջևը դռան, կայծկլտող օրվա սրտի շշուկով ասում ենք նրանց. «Ա՛խ, մնաք բարով»։ Շուտով ցարական իշխանություններին հաջողվում է խեղդել հեղափոխական շարժումը և Կոնստանտին Եղիազարյանցը որոշում է մեկնել Եվրոպա կրթությունը շարունակելու։ Տարիներ անց, երբ որ Եվրոպա մեկնելու գաղափար է ծնվում իր մեջ կրթությունը շարունակելու համար, նա նախընտրում է Բելգիան, որտեղ ֆրանսերեն լեզուն էր իշխում։ Կոնստանտին Եղիազարյանցը մեկնում է Բելգիա, Բրյուսել և ընդունվում է տեղի Ազատ համալսարանը։ Համալսարանն այդպես էր կոչում, այսօր էլ է այդպես կոչում, որտեղ ուսանում է գրականություն և փիլիսոփայություն։ Բելգիան նրա կյանքում վիթխարի դեր է խաղացել, իբրև գրողի և իբրև յուրահատուկ գրողական ճակատագիր ունեցող մարդու։ Միևնույն ժամանակ շարունակում է հետևել իր հեղափոխական մղումներին և շատ չանցած մի ռուս ընկերոջ հետ մեկնում է Շվեյցարիա, Ժնև։ Իր ռուս ընկերներից մեկը ուսանող մի օր նրան համոզում է գնալ Շվեյցարիա, որտեղ հավաքում են ռուս վտարանդիները, հայ վտարանդիները, հեղափոխական գաղափարներով տարված մարդիկ։ Այստեղ իրերի բերումով մի ռուս վտարանդի, որ ուսուցիչ է փնտրում որդու համար ռուսերենի, դիմում է Կոստան Զալյանին որոշակի վճարով։ Եվ քանի որ ասում է, մենք ազատ էինք չվերադառնալու համալսարան, հանձն է առնում ուրեմն ուսուցչական աշխատանքը և մնում է Ժնևում։ Ժնևում շատ արագ հայտնվում է ռուս ու հայ հեղափոխականների շրջանում, բարեկամանում է շատերի հետ և հայտնվում բախտորոշ ու ճակատագրական իրադարձությունների հորձանուտում։ Հիմա Շվեյցարիայում իրերի բերումով ծանոթանում է բոլշևիկյան շարժման հայտնի գործիչ Միխա Ցխակայայի հետ, որը ուներ սոցիալ-դեմոկրատական որոշակի խումբ։ Ժնևում երկու հիմնական խումբ կար ռուս սոցիալ-դեմոկրատների։ Մի խումբը հավաքում էր Լենինի շուրջը, մյուս խումբը Պլեխանովի շուրջը։ Ինքն ասում է, Պլեխանովը հայերին չէր սիրում։ Իր շուրջը հիմնականում վրացիներն էին, մենք Լենինի շուրջն էինք հավաքում, աժան ճաշ էինք ուտում 75 սանտիմով միասին և այլն, և այլն։ Եվ մի օր Միխա Ցխակայան ծեծում է իր դուռը, թե շատ կարևոր հանձնարարություն կա քեզ համար։ Ինչ հանձնարարություն, կուսակցությունը դրամի մեծ պետք ունի։ Բայց ասում ես, որտեղից կարող եմ դրամ գտնել, դրամ հայթայթել, ասում է, դրամը կա, այդ դրամը պետք է փոխանակել պարզապես։ Եվ ընտրված են երեք ամենավստահելի մարդիկ։ 1907 թվականի հունիսի 18-ին Թիֆլիսի Երևանյան հրապարակում Սիմոն Տեր-Պետրոսյանը, նույն ինքը հեղափոխական Կամոն, իրագործում է իր հայտնի արկածախնդրությունը, կողոպտում է պետական գանձատնից դուրս եկած զինված պահպանության ներքո գտնվող ձիակառքը։ Հափշտակված դրամը նախատեսված էր բոլշևիկյան կուսակցության համար։ Բոլշևիկները կարողանում են դրամը հասցնել Եվրոպա։ Բայց դա բավական չէր։ Անհրաժեշտ էր դրամատներում, խաղատներում և այլուր մաքրել այդ դրամները, այսինքն՝ գողացված ռուսական դրամաթղթերը փոխարինել այլ դրամանիշներով։ Այս գործը Լենինի անմիջական որոշումով հանձնարարվում է Կոնստանտին Եղիազարյանցին եւ էլի երկու անձանց։ Մեկը Միհրան Խոջամիրյանն է, Բաքվի միլիոնատիրոջ զավակ, որը չգիտեմ քանի նավթահոր ուներ։ Մյուսը Կոստանզարյանն է, երրորդը հրեա մի կին, Սառա Ռավիչ անունով։ Կոստանզարյանը մեկնում է Փարիզ, որտեղ ծանոթանում է Լիտվինովի հետ, որը բոլշևիկյան կուսակցության նշանավոր գործիչներից մեկն էր։ Ծրագիր է կազմվում։ Ուրեմն գալիս են Կարլշտատ, ամեն մեկը գրպանում զգալի գումար ունի։ Կարլշտատում փոխանակում են, հետո գնում են Ստրասբուրգ, այստեղ էլ են փոխանակում, հետո պետք է գնան Մյունխեն, որտեղ պայմանավորվել են հանդիպելու, պետք է հավաքվեն Սառա Ռավիչը, Կոստանզարյանը եւ Միհրան Խոջամիրյանը։ Կոստանզարյանը իր անտիպ հուշերում գրում է. Մյունխեն հասնելուց մի քանի կայարան առաջ գնացք մտան մի քանի կասկածելի մարդիկ եւ նստեցին իրենց վագոնում, առանձնապես ուշադրություն չէին գրավում։ Երկուսս էլ հասանք Մյունխեն երեկոյան կողմերը, տոմսերը ստուգողի մոտ կանգնած, բազմությունը հսկայական էր։ Հազիվ ներս մտանք, մեզ անմիջապես շրջապատեցին։ Հարցրեցին՝ ռուսերեն խոսում ենք, մենք պատասխանեցինք՝ ոչ։ Ես ֆրանսերենով ներկայացրի, որ ֆրանսիացի եմ, սակայն նրանք ասացին՝ գիտենք ով ենք մենք, եւ անմիջապես մեզ ձերբակալեցին։ Օլգան մեզ հետ չէր, հետո պարզվեց, որ նա մտել էր մի մեծ դրամատուն, որտեղ մեզ մոտ գտնվող դրամների թվերն ունեին։ Նրան նույնպես ձերբակալել էին, խուզարկել եւ գտել էին այն թուղթը, որի վրա գրված էին մեր անունները, ինչպես նաեւ հանդիպման ժամը եւ վայրը։ Այդպես նրանք հեշտությամբ հասել էին կայարան եւ մեզ ձերբակալել։ Մոտ 1.5 տարի մնում է բանտում։ Նրան ազատելու համար մեծ շարժում է ծավալվում։ Բելգիայից գալիս է իր համալսարանի ռեկտորը, ծերունազարդ։ Ուսանողները ցույցեր են անում, կազմակերպում ի պաշտպանություն իրեն։ Ի վերջո այս բոլորը մի նշանակալից ազդեցություն ունենում են եւ իրենց ազատ են արձակում երեքին էլ։ 1909 թվականի հունիսի 30։ Առանց որևէ կոպեկի, իրեն 75 ֆրանկ դրամ են գտնում, ճանապարհածախս եւ այլն։ Լիտվինովն ասում է. «Գնանք Լենինի մոտ»։ Գալիս են Լենինի մոտ, հեղափոխության պանծալի առաջնորդը մարդուն մահացու վտանգի է ենթարկել։ Կոստան Զարյանին տալիս է 50 ֆրանկ եւ թերթի մի հավաքածու թևի տակ, որ տանի եւ կարդա։ 1909 թվականին Կոստան Զարյանը վերադառնում է Բրյուսել՝ շարունակելու ուսումնառությունը համալսարանում եւ շատ շուտով հայտնվում է Բրյուսելի հանրային մշակութային կյանքի մեջ։ Բարեկամանում է նշանավոր գրողների, արվեստագետների, գրական գործիչների հետ։ Դրանց թվում են գրող, դրամատուրգ Ֆերնան Կրոմելինկը, բանաստեղծներ Իվան Ժիլկենը, Գրեգուար Լերուան, բանաստեղծ, դրամատուրգ եւ գրական քննադատ, կրթությամբ իրավաբան Էմիլ Վերհառնը, փաստաբան եւ քաղաքական գործիչ Լեոն Բերնհայմը, Բրյուսելի Ազատ համալսարանի իրավաբանական ֆակուլտետի պրոֆեսոր եւ սոցիալական գիտությունների դպրոցի դասախոս Գիլյոմ դը Գրիֆը, փաստաբան, քաղաքական գործիչ, լրագրող եւ Բրյուսելի Ազատ համալսարանի պրոֆեսոր Ժորժ Լորանը եւ շատ ուրիշներ։ Նրանցից շատերի հետ Զարյանը պահում է երկար տարիների բարեկամություն։ Ուշիմ, բանիմաց երիտասարդը ֆրանսերեն գրում է արձակ բանաստեղծություններ, սիմվոլիստական փոքրիկ էսսեներ եւ այլն, որոնք տպագրվում են մամուլում եւ իրենց վրա են հրավիրում ոչ միայն ընթերցողների, այլև գրական մշակութային մարդկանց ուշադրությունը։ Էմիլ Վերհառնը, Բելգիայի մեծ բանաստեղծը, երբ որ կարդում է դրանցից մեկը՝ «Մեր արցունքների բոցերը», ֆրանսերեն գրված, մակագրություն ունի։ Այս երիտասարդը ֆրանսերենի մեծ բանաստեղծներից մեկն է լինելու։ Հետագայում Կոստան Զարյանը մի առանձին խանդաղատանքով է հիշում Էմիլ Վերհառնին։ Բազմաթիվ հանդիպումներից մեկի ժամանակ Վերհառնը հարցնում է իր երիտասարդ բարեկամին. «Եթե դուք հավատացյալ լինեիք, ի՞նչ լեզվով պիտի աղոթեիք»։ «Հայերեն», պատասխանեցի ես։ Ահա, արդ ի՞նչ է բանաստեղծությունը, եթե ոչ մշտնջենական աղոթք։ Այդ գիշերը ծագեց իմ մեջ բուռն ցանկությունը սովորելու իմ մայրենի լեզուն։ Կոստան Զարյանի մեջ մեծ շրջադարձ է տեղի ունենում։ Մեծ շրջադարձ։ Մարդը հաջողություն ունի ֆրանսալեզու մամուլում, ընդունված է գրական ամենահայտնի շրջանակներում, կարող է շարունակել, բայց թողնում է այս բոլորը։ 1910 թվականին որոշում է գնալ դեպի իր սկիզբը։ Նա որոշում է գնալ Պոլիս։ Համալսարանն ավարտելով գրականության եւ արվեստի փիլիսոփայության դոկտորի աստիճանով, Բրյուսելում իր գրություններն արդեն Կոստան Զարյան ստորագրող երիտասարդ գրողը 1911 թվականին գալիս է հայ գրականության արևմտյան մայրաքաղաքը՝ Կոստանդնուպոլիս։ Այստեղ Կոստան Զարյանը միանգամից մխրճվում է գրական մշակութային կյանքի մեջ։ Ինչու Պոլիս, ոչ Երևան եւ ոչ Թիֆլիս։ Պոլիսը եղել է մեր գրականության արևմտահայ մայրաքաղաքը։ Պոլսահայ գրականությունը առաջին համաշխարհային պատերազմից առաջ բացառիկ վերելք էր ապրում։ Բացառիկ։ Եվ հետաքրքրական է, որ Պոլիսը ֆրանսալեզու քաղաք էր։ Մինչև իր Պոլիս գալը իր գրությունները հայերը ֆրանսերենից թարգմանել եւ հրատարակել էին հայկական մամուլում։ Նա գալիս է Պոլիս, գալիս է այդ գրական կյանքին, այդ մշակույթին հաղորդակցվելու մտադրությամբ եւ նպատակով։ Գալիս է ձուլվելու այդ գրական ընտանիքի։ Հասնում է Պոլիս, հետո տեսնում է, որ իր հայերենը բավական չէ ստեղծագործելու համար։ Դոկտորի գիտական աստիճան ունեցող մարդը որոշում է նորից նստել ուսանողական սեղանին եւ մեկնում է Վենետիկ։ Որոշում է գնալ Վենետիկ, Մխիթարյան հայրերի մոտ խորությամբ ուսումնասիրելու հայոց լեզուն։ Մնում է մոտ 1.5 տարի։ Ինքը վերադառնում է Պոլիս, այլևս որոշակի պաշար ունի հայերենի։ Եվ ինքը մտածում է հիմա Պոլսում գրական շարժում ծավալել, նորացնել հայ գրականությունը, նոր խնդիրներ դնել գրականության առաջ։ Այստեղ ծանոթանում է բանաստեղծ Հրանտ Նազարյանցին։ 1913 թվականին Կոստան Զարյանը բանաստեղծ Հրանտ Նազարյանցի հետ միասին գրում եւ հրատարակում է գրական մի ուղերձ՝ «Խենթերի կամքը» խորագրով, ուղղված երիտասարդ գրողներին։ Իր շուրջը հավաքելով տաղանդավոր մարդկանց ձեռնարկում է գրական նոր ամսագիր հրատարակելու գործը։ 1914 թվականի հունվարին լույս է տեսնում Մեհեան ամսագրի առաջին համարը։ Ամսագրի գրական հանգանակը ստորագրում են Դանիել Վարուժանը, Կոստան Զարյանը, Հակոբ Քյուֆեճյանը, ապագայում Հակոբ Օշական, Գեղամ Բարսեղյանը եւ բանաստեղծ Ահարոնը։ Առաջին իսկ համարով Մեհեանը դառնում է երևույթ։ Իրենք արդեն պատրաստել էին ամսագիրը։ Հավատո հանգանակը նախ Ազատամարտ թերթում են տպագրում եւ հունվարին արդեն լույս է տեսնում Մեհեան հանդեսի առաջին համարը, որի շուրջը համախմբվում են երիտասարդ գրողներ։ Աշխատակցում են իհարկե Դանիել Վարուժանը, այստեղ տպվել է նրա երկու հայտնի բանաստեղծությունը, մեկը կոչվում է «Բարդիներ», մյուսը ապագայում տեղ կգտնի «Հացին երգը» նշանավոր ժողովածուում, «Հունձք կժողվեմ» սկսվածքով բանաստեղծությունն է։ Ահա Բելգիայի իրականությունը այսպես է փոխում նրան։ Նրան մղում է դեպի հայությունը, նրան մղում է դեպի իր արմատները։ 20-ական թվականների մի գրություն ունի, որի խորագիրն է «Ծառը իր արմատն է փնտրում»։ Դժբախտաբար վերահաս համաշխարհային պատերազմն ավերում է ամեն ինչ։ Լույս է տեսնում Մեհեանի միայն 7 համար։ Եվ ամսագիրը դադարում է այլևս գոյություն ունենալուց։ Օգոստոսին Թուրքիան մտնում է պատերազմի մեջ եւ խիստ օրենք է հրատարակում։ Որևէ մեկը տեղաշարժվելու իրավունք չունի։ Եվ բոլորը հասկանում են, որ հայերի համար սկսվում են ծանր, ողբերգական, ուղղակի սահմռկեցուցիչ ժամանակներ։ Կոստան Զարյանը ժամանակին ճիշտ հասկանում է, որ պետք է երկրից հեռանալ։